Հարգելի քաղաքացիներ, նախ մինչև հանձնաժողովի նախագահներին անդրադառնալը, մի փոքր էլ իրավական հուշում անեմ, որտեվ իմ նախորդ ելույթից հետո ազգային ժողովի նիստը վարողները հասկացան, որ ազգային ժողովի պատգամավորին նկատողություն անել հասկացություն եւ ինստիտուտ գոյություն չունի, սկսեցինք ճիշտ տերմինաբանության շրջանակներում առաջնորդվել։ Հերթական իրավական հուշումը կայանում է նրանում, որ ազգային ժողովի կանոնակարգ օրենքը չի նախատեսում, որ ազգային ժողովի ղեկավարության տեղերում նստած անձինք, այսինքն նիստ տվարողները, կարող են մեկնաբանություններ անել, այսինքն մեկնիջ աշխատել ազգային ժողովի պատգամավորների բովանդակային ելույթներին։ Հետևաբար այն բովանդակությունը, որ յուրաքանչյուր անգամ տարբեր պատգամավորների խոսքից հետո վերևից հնչում է, դա ուղղակի ինքնիրավչություն է։ Ես նաև այս ընթացքում մտածում եի անդրադառնամ արդյոք այն մարդկանց ելույթներին, ովքեր պահանջում են ներկայացնել իրենց մեր բանակցային ժառանգությունը, որին ես երեկ անդրադարձա, հետո հիշեցի, որ այդ մարդիկ, ովքեր որ պահանջում են, պատկերացնում են, որ Հայաստանի հայոց պատմության դասագիրքը պետք է գրել թուրք ՀԿ-ների հետ միասին։ Ու այս մարդը, երբ որ խոսում է հայկական շահից եւ հայկական բանակցային ժառանգությունից, այդտեղ ինձ մոտ դիսոնանս է առաջանում, հետեւաբար դրան անդրադառնալ ավելին, քան այս երկու նախադասությունն է, իմաստ չունի։ Հայաստանի Հանրապետության հանրության հարգելի ներկայացուցիչներ, մենք քննարկում ենք ազգային ժողովում մշտական հանձնաժողովների նախագահների նշանակման հարցը։ Այո, ես չշփոթվեցի ոչ թե ընտրության, այլ նշանակման հարցի մասին է խոսքը, որովհետև ելնելով այն վարքագծից, որ դրսևորում են մեծամասնության կողմից առաջադրված թեկնածուները, հավակնորդները, խոսում են մի բանի մասին։ Ինչ է լինի, իրենց միևնույնը նշանակելու են, որովհետև ընդդիմադիր իմ գործընկերների բովանդակային հարցերին ուղղակի չեն արձագանքում։ Այն արձագանքներին, որում նշվում է, որ ասել եք մի բան, արել եք մի ուրիշ բան եւ հիմա էլ անում եք մի ուրիշ բան, էլի արձագանք չկա։ Այսինքն այս մարդիկ միևնույնն է ամեն գնով նշանակվելու են եւ իմաստ չունի առանձին անդրադառնալ այս մարդկանց գործունեությանը։ Դա մի ամենավառ օրինակը երևի թե, որ մտքիս հիմա կգա, դա 44-օրյա պատերազմի քնիչ հանձնաժողովին է վերաբերվում, երբ որ նոյեմբերի 9-ից հետո բազմաթիվ մարդիկ տարբեր շրջանակներ ասում էին, որ այո, պետք է լինի քնիչ հանձնաժողով, մի խոչընդոտեք քնչական մարմինները, թող ամբողջ ծավալով քննություն իրականացնեն, այս մարդիկ, այս նույն այստեղ նստած մարդիկ ասում են, ի՞նչ եք խոսում, դեռ շատ շուտ է դրա համար, դա կդա վերածվի քաղաքական շոուի, չի կարող պատերազմ տարած նույն անձանց շրջանակը քննել քննիչ հանձնաժողովը եւ մի խոսքով արդարացիորեն նշում էին, որ այո, հնարավոր է վերածվի քաղաքական ինչ-որ բաների եւ մենք էլ ասում ենք, լավ, միգուցե դուք ճիշտ եք։ Հիմա այս նույն տեղը նստած այս նույն մարդիկ ասում են, չի՞նչ քաղաքական բաներ։ Ոչ մի բան չի լինի, մենք էլ հենց պիտի քննենք, ինչ ուզում ենք դրա մեջ պիտի վերջում գրենք։ Այստեղ նստած մարդիկ ոչ վաղ անցյալում ասում էին, որ ՍԴ քնչական մարմիններ, անհնար է որևէ կերպ պատշաճ քննություն իրականացնել, ինչ որ օբյեկտիվ որոշումների մասին խոսք գնալ անգամ չի կարող։ Հիմա այդ նույն մարմինները քնչական կոմիտեն, այստեղ նստած անձանց կարծիքով բացարձակ ճշմարտության կրող է եւ ինչ հաղորդագրություն տալիս է, դրանք վեր են նույնիսկ քննարկման առարկա լինելու հանգամանքից։ Այս սրա համար առանձին անդրադառնալ հանձնաժողովի նախագահների թեկնածուներին իմաստ չունի, որտեղ այդ մարդկանց մոտ ոչ մասնագիտական եւ ոչ էլ այլ անհատականացնող հատկանիշները գերակա չեն։ Գերակա է մենակ մի հանգամանք, ով ավելի լավ ու արագ կկատարի ստացված ձայնային հաղորդագրության միջի բովանդակությունը, ով ավելի լավ ու արագ կկազմի սրտի եզրակացություններ, ով ավելի լավ ու արագ առանց լրացուցիչ հարցադրումների կկազմակերպի իրենից հասնող քվեարկությունը։ Այս սրա մասին է 7-րդ գումարման ազգային ժողովը, սրա մասին է նաև այս պարտադրանքն ադրված նաև 8-րդ գումարման ազգային ժողովի առաջ։ Եվ այս հանգամանքով պայմանավորված լրացուցիչ անգամ երբ մենք կխոսենք խորթանի գործառույթներից առանձին ոլորտներում, օրինակ կրթություն, անվտանգություն, իրավունք, կարևոր չի, մարդիկ արդարացիորեն կհիշենք, ասեն, բայց այս մարդկանց եթե հրամայում են, որ հայոց եկեղեցու պատմություն պիտի չլինի, չի լինում ուղղակի։ Ինչ էլ ոլորտային քննարկում։ Եթե այս մարդկանց հրամայում են, որ հայոց պատմության դասագիրքը գրվում, համաձայնեցվում է Թուրքիայի հետ, ուրեմն չկա քննարկում այստեղ։ Այս հարցը այլևս քննարկման առարկա չի կարող դառնալ։ Ու այս ամենաթողության լավագույն
բնութագրիչներից մեկը այն է, որ 2-3 օր առաջ, վստահ չեմ հիշում, ազգային ժողով էր այցելել Արցախի խորհրդանի նախագահը եւ ազգային ժողովի Հայաստանի ազգային ժողովի նախագահի աթոռի նստած անձի հետ հանդիպման ժամանակ ակնհայտ քննարկում է տեղի ունեցել ու այդ քննարկումից ինչ են մեզ ասում։ Չեն խոսում Արցախի խնդիրների մասին, անգամ չեն խոսում նրա մասին, որ, չգիտեմ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի լիազորությունների շրջանակներում հնարավոր է որոշակի կերպ որոշումների ընդունման միջոցով նաև նպաստել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի առաջմղմանը, իհարկե ոչ։ Դրանից ասում եմ մենակ մի նախադասություն, ինչի համար էլ թույլ տվեք ենթադրել, որ Արցախի խորհրդանի նախագահին բերման էին ենթարկել Հայաստանի Հանրապետության ազգային ժողով։ Մի արտահայտության հնչեցման համար, որպիսի այստեղի ազգային ժողովի նախագահը կարողանա բարձրաձայնել, պարզվում է, որ Արցախի խորհրդանի ղեկավարը հայտարարեց, որ իրենց պետք չի եղել Արցախի հարցերով մշտական հանձնաժողով։ Այս սրա համար այդ մարդուն վերել հասցրել էին այստեղ։ Ու գիտեք, սրանում որևէ մեկը հանձնաժողովի նախագահների թեկնածուներից բնավ մեղավոր չի, այսինքն այդ մշտական հանձնաժողովները կլինեն, չեն լինի, գոյություն կունենան, գոյություն չեն ունենա, ով կնախագահի դրանք, միևնույն է, այս ամենաթողության իրավիճակը շարունակվելու է, որտեղ այդ ամենաթողության իրավիճակի հեղինակը Հայաստանը ու Արցախը ավիրած կապիտուլյանտ Նիկոլն է։ Անջատեք խոսափողը։